Բարի երեկո, Ազատություն TV ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին ուղերձ է հղել, որում հայտնում է, որ ուշադրությամբ հետևում է հնչող բազմաթիվ հայտարություններին ու տեսակետերին։ Ապա նախագահը շարունակում է, որ սահմանադրությամբ նախագահի ինստիտուտին վերապահված դերին հավատարիմ ինքը հնարավորինս զեռնպահ է մնում ընթացիկ զարգացումների վերաբերյալ քաղաքական բանավեճին մասնակից դառնալուց, որքան էլ որ որպես քաղաքական Հացի մեծ է խոսելու գայթակղությունը, ապա Սարգսյանը շարունակում է և հույս է հայտնում, որ ընթացիկ ու հետագա զարգացումները կնպաստեն ոչ միայն դատաիրավական բարեփոխումների արդյունավետությանը, այլև պետական ու հանրային կառավարման բոլոր ոլորտների կատարելագործմանը, իշխանություն հասարակություն փոխըմբռման և համագործակցության խորացմանը։ Պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի միջև որոշակի խնդիրներ են եղել, որոնք այլևս չկան, հայտնում է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Երկու ամիս առաջ Հայաստանի վարչապետը բացահայտ պատմել էր, թե ինչ խնդիրներ կային Երևանի ու Ստեփանակերտի հարաբերություններում։ Պաշինյանին զայրացրել ու զարմացրել էր հանգամանքը, որ մի շարք արցախցի բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց օգնականներին հանձնարարում են գրել, թե մեջբերեն Պաշինյանը, հողերը ծախում և այլն։ Ընդ որում ըստ վարչապետի տետատետ հանդիպումների ժամանակ նույն պաշտոնյաները որևէ մտահոգություն իրեն չէին հայտնել Արցախի հարցի վերաբերյալ։ Պաշտոնական Երևանի ու Ստեփանակերտի միջև որոշակի խնդիրներ են եղել, սակայն դրանք այլևս անցյալում են։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Բարձրաստիճան պաշտոնյան հրաժարվեց մանրամասնել, ինչ խնդիրներ են եղել, ովքեր են կանգնած եղել այդ խնդիրների հետևում և ինչպես են լուծվել այդ խնդիրները։ Ինչ վերաբերում է Երևան-Ստեփանակերտ հարաբերություններին, Երևան-Ստեփանակերտ հարաբերությունները այս պահին գտնում են շատ լավ վիճակում, որոշակի խնդիրներ եղել են, բայց այդ խնդիրները արդեն անցյալում են։ Շուտով Ստեփանակերտում լինելու է համահայկական խաղերը և ևս մենք անգամ մենք կարողանալու ենք ֆիքսել դա, որ հարաբերությունները գտնում են նորմալ վիճակում։ Լրագրողները խնդրեցին Գրիգորյանին մանրամասնել, ինչ խնդիրներ են եղել։ Այդ խնդիրների մասին խոսվել է և հրապարակային և քննարկումներ եղել հանդիպումներում, այս պայն հիմնականում հրապարակային խոսվել է որոշակի խնդիրներում, խոսվել է դրա մասին, եթե գնաք հետ նայեք հրապարակված… Չէ, որոշ միայն մի ժամանակ խոսել է, որ խնդիր չկա, մի որոշ ժամանակ էլ խոսել է, որ խնդիրներ կա, եւ այդ խնդիրների մաս հարաբերական ինչ կա դրան։ Այս փետրվարին պաշտոնական այցով գտնվելով Իրանում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ։ Մեջբերեմ, մենք պետք է ամուր պահպանենք մեր ինքնությունը, անսասան միասնությունը և տուրք չտանք օտարամոլությանը, թույլ չտանք, որ Հայաստանի Հանրապետությունում գործեն քաղաքական գործիչներ, որոնք ավելի շատ օտար երկրյա գործակալներ են, քան իրենց սեփական երկրի քաղաքացիներ, մեջբերման ավարտը։ Պատմությունն իր զարգացումը ունեցավ, երբ մայիսին կառավարությունում իշխանության տարբեր ճյուղերի բարձրաստիճան ներկայացուցիչների մասնակցությամբ հրավիրած հանդիպման ժամանակ վարչապետ Փաշինյանն էլ ավելի կոշտ հայտարարություն արեց, թե նախկին կոռուպցիոն համակարգը ներկայացնող ուժերը փորձում են թշնամանք հրահրել Արցախի ու Հայաստանի ժողովրդի միջև, նպատակ ունեն սանձազերծել դավադիր պատերազմ, անգամ որոշ տարածքներ հանձնել և տեղի ունեցածի պատասխանատվությունը դնել Հայաստանի կառավարության վրա։ Գործադրում են կոռուպցիոն կապերը Արցախում Հայաստանի կառավարությամբ և ստահոտ քարոշչություն իրականացնելու համար։ Եգիպտոս հանգստանալու մեկնած և այնտեղից վերադառնալ չկարողացած ավելի քան 100 հայերը շուտով արդեն Հայաստանում կլինեն։ Թեև էի վերջով վճարել զբոսաշրջային ծառայությունների կողմից խապված հայաստանցիների հուրգադա Երևան չվերթի համար, այս պահին դեռ հայտնի չէ, թեև կառավարությունն ավելի վաղ պատրաստակամություն էր հայտնել աջակցելու մարդկանց վերադառնալ Երևան։ Տասնյակ այլ քաղաքացիներ էլ երեք Երևանից չէին կարողացել մեկնել հուրգադա, թեև վաղուց վճարել էին հանգստի գումարը։
Ժամերով տուրիստական ծառայության դռների դիմաց հավաքված մարդիկ այդպես էլ հարցերի պատասխանները չեն ստացել, ով է իրենց փոխհատուցելու, մեկնելու են ի վերջո հուրգադա, թե ոչ։ Մինչ իրավապահները կպարզեն, թե ինչն ինչոց է, այս պահին միայն հայտնի է, որ տուրիստական գործակալությունը չվերթների համար չէր վճարել ավիափոխադրող ընկերությանը։ Միևնույն ժամանակ զբոսաշրջային ծառայության ղեկավարը փախուստի ևս չի դիմել, ներկայացել է իրավապահներին։ Գնանք օդանավակայան, մեզ տանում են օդանավակայան, որպեսզի երիկին թռչենք այստեղի ժամով։ Ճիշտ ասած, դեռ մտածում են միայն այն մասին, որ հասնեն այդտեղ, բայց ինձ թվում է հետագա քայլեր պիտի ձեռնարկվեն էլի։ Հիշեցնեմ, երեք չեղարկվել էին Հուրգադա, Երևան և հակառակ ուղղությամբ չվերթները։ Հանգստի մեկնած քաղաքացիները վերադառնալ չէին կարողանում և այստեղ էլ մեկնել պատրաստվողներն էին խափված հավաքվել փաթեթներ վաճառած տուրիստական գործակալության A&R ընկերության գրասենյակում։ Երեկ Եգիպտոսում Հայաստանի դեսպանության հյուպատոսը բացատրել էր, որ թռիչքների չեղարկման պատճառն այն է, տուրօպերատորը ավիափոխադրողին չի վճարել։ Այսօր առավոտյան արդեն փոխվարչապետ Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց, որ Հուրգադայից հայերին չարթերային թռիչքով տեղափոխելու համար կառավարությունը պատրաստ է վճարել։ Խնդրահարույց տուրիստական ընկերությունն առավոտից փակ էր, մտահոգված են դեպի Հուրգադա այս օրերի համար տուր փաթեթներ գնած քաղաքացիներն ու այլ գործընկեր տուր ընկերություններ։ 14/05-ին, հա, որ պետք է օգոստոսի 8-ին թռիչք ունենա։ Եկել եք ճշտեք 8-ին կկայանա թռիչքը, թե ոչ, թե ուզում եք ետ վերցնել գումարը։ Եթե կկայանա, կկայանա, եթե չէ, գումարը ետ վերցնենք։ Կարող են մարդիկ հետ ստանալ իրենց գումարները։ Հուրգադա այդպես էլ չմեկնած, Լիաննա Հովանիսյանը պատմում է, որ իրենց այդպես էլ չի հաջողվում որևէ կոնկրետ տեղեկություն ստանալ։ Գումարի վերադարձի մասին ես ասացի, որ ես խնդրում եմ իմ գումարը վերադարձի, որովհետև ես ուզում եմ մեկնեմ, իմ արձակուրդը արդեն այդտեղ հարամվել է, ես պետք է գնամ, ուստեղի քաղաքացի չեմ, բայց ասեց իմ հաշվապահը ձեր հետ կկապնվի ու ոչինչ դեռ միջև հիմա չեն արել։ Ես չեմ պատրաստվում իրան զիջել այդ գումարը, ինքը պետք է վերադարձնի դա։ Երեկ երեկոյան գրասենյակ է եկել A&R Tour ընկերության տնորեն Անի Ալեքսանյանը։ Նրա ներկայացուցիչ փաստաբան Արսեն Մկրտչյանի խոսքով բոլոր հարցերին կանրադառնան, երբ Հուրգադայում մնացածները Հայաստան հասնեն։ Տնորենը խույս չի տվել, չի խուսափել հանդիպումներից, եղել են զայրացած խոսակցություններ կամ ինչ, բայց ամենայն դեպս 28 տարեկան կինը, որը որ ուժային կառույցից դուրս է գալիս, բանակցություններ է վարում, այսինքն տեսնում է և պետության աջակցությունը, մյուս կողմից էլ չի փախնում, գալիս է իր վստահորդների հետ, իր իրենից ծառայության, իր ընկերությունից ծառայություն ակնկալող մարդկանց հետ, պարզ ասում է, որ նախ և առաջ լուծվելու է Հայաստան վերադարձողների հարցը։ Փաստաբանի խոսքով հարուցված որևէ գործ առայժմ չկա, տնորենն ինքն է դիմել ազգային անվտանգության մարմիններին, թե իր գործունեությունը խոչընդոտվել է։ Ռուսաստանում սեպտեմբերին կայանալիք դումայի ընտրություններին ընդառաջ արդեն լարվածություն կա թեկնածուների գրանցման հարցերի շուրջ։ Ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու թիմից երեք ոստիկանության բաժնին բերմանը ենթարկվել պոտենցիալ թեկնածու Լյուբով Սոբլը։ Ալեքսեյ Նավալնու կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի փաստաբան Լյուբով Սոբլն այսօր հրավիրվել է Ռուսաստանի քնչական կոմիտե։ Նրան երեկ Մոսկվայի ընտրական հանձնաժողովը նորից հրաժարվել էր գրանցել, որպես թեկնածու սեպտեմբերին կայանալիք Մոսկվայի դումայի ընտրությունների։ Երեկ գիշերը բազմոցի վրա նրան ոստիկանությունը հանել էր ընտրական հանձնաժողովի շենքից, այնուհետև կար ժամանակով բերման ենթարկել։ Սոբլը երկու շաբաթ առաջ հայտարարել էր, թե հացադուլ է սկսում, քանի դեռ նրան չեն գրանցել որպես թեկնածու։ Այսօր նա ծրագրողներին պատմել է, որ իրեն վատ է զգում։ Մոսկվայի ընտրական հանձնաժողովի անդամ Դմիտրի Ռեուտը մեկնաբանելով գիշերվա իրադարձություններն ասել էր, թե Սոբոլին ոչ ոք ձեռք չի տվել ընտրական հանձնաժողովի շենքում պարզապես բազմոցը, որի վրա Սոբոլը նստած է, անվտանգության ծառայությունը հանել էր դուրս փայտոչիլներից և միջատներից մաքրելու համար։ Սա միանգամից մեմ է դարձել և ռուսաստանցիները համացանցում ընտրական հանձնաժողովի անդամներին և ոստիկանության անվանում են միջատներ և փայտոչիլներ։ Սոբոլը հիշեցնեմ, երեկ ցերեկ Վանից նստած էր այդ բազմոցին և հայտարարում էր, որ չի գնա այդտեղից, մինչև չհանդիպի Ռուսաստանի կենտրոնական հանձնաժողովի ղեկավար Էլլա Պանֆիլովայի հետ։
Լյուբով Սոբոլը ընտրական հանձնաժողով էր գնացել պահանջելու վերանայել ընտրություններում առաջադրվելու համար իր ներկայացրած փաստաթղթերը։ Մոսկվայի դատախազությունն այսօր հայտնել է, որ վարչական հետաքննություն է սկսում 15 ընդդիմադիր թեկնածուների դեմ ապօրինի հավաքին մասնակցելու կոչերի համար։ Խոսքը վաղը հուլիսի 27-ին Մոսկվայի քաղաքապետարանին հարող Տվերսկայ հրապարակում կայանալիք բողոքի հավաքի մասին է։ Սոբոլը, ինչպես եւ մյուս ընդդիմադիր գործիչները, ցանկանում են մասնակցել սեպտեմբերի 8-ին անցկացվելիք Մոսկվայի քաղաքային դումայի ընտրություններին։ Մոսկվայի ընտրական հանձնաժողովը հայտարարել է, որ նրանց ներկայացրած ստորագրությունների մի մասը անվավեր է եւ հրաժարվել է ընդդիմադիրներին գրանցել։ Ընդդիմադիր թեկնածուներն ասում են, որ այդ ստորագրությունները կեղծվել են ստուգման ժամանակ եւ որ սա Կրեմլի եւ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սաբյանինի որոշումն է, թույլ չտալ, որպեսզի ընդդիմադիր գործիչները մասնակցեն Մոսկվայի ընտրություններին, քանի որ նրանց հաղթելու շանսերը մեծ են։ Հիշեցնեմ, անցած օրերին Մոսկվայում ոստիկանությունը ձերբակալել կամ բերմաներ ենթարկել մի շարք ընդդիմադիրների, խուզարկել նրանց բնակարանները։ Հայտնի ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին դատապարտվել է 30 օրվա ազատազրկման։ Վաղը հուլիսի 27-ին ընդդիմադիրները պատրաստվում են բողոքի չարտոնված երթ կազմակերպել Տվերսկայա փողոցում և համանուն հրապարակում։ Ոստիկանությունը կոչ է անում քաղաքացիներին դուրս չգալ ապօրինի հավաքին։ Ռուսաստանցի մի շարք հայտնի մտավորականներ դատապարտել են ընդդիմադիրներին չգրանցելու Մոսկվայի ընտրական հանձնաժողովի որոշումը։ Գործագետներն էլ խոսում են Մոսկվայի դումայի ընտրությունների պատճառով առաջացած լուրջ ներքաղաքական ճգնաժամի մասին։ Վրաստանի կառավարությունը ֆինանսական աջակցություն է ցուցաբերել վրացական ավիաուղիներ ընկերությանը Երևանով դեպի Ռուսաստան տարածքի թռիչքներ իրականացնելու համար։ Երևանից բացի Վրաստանի կառավարությունը պատրաստվում է նաև դեպի Բրյուսել ու Լոնդոն իրականացվող չվերթներին ֆինանսական աջակցություն ցույց տալ։ Կառավարությունը այս քայլին գնում է այն բանից հետո, երբ Մոսկվան արգելեց Վրաստանից Ռուսաստան ուղիղ չվերթներ իրականացնելը։ Վրաստանի կառավարությունն ուղղակի ֆինանսական աջակցություն կցուցաբերի երկրի խոշորագույն ավիաընկերությանը վրացական ավիաուղիներին Երևանով դեպի Ռուսաստան տարածքի թռիչքներ իրականացնելու համար։ Վրաստանի կառավարության կայացրած որոշման համաձայն վրացական ավիաուղիներին առաջիկա շաբաթներին շուրջ 600 000 եվրո կդրամադրվի Երևանի օդանավակայանով դեպի Թբիլիսի ու Բաթումի թռիչքներ իրականացնելու համար, նշում են վրացական լրատվամիջոցները։ Կառավարությունը պատրաստվում է խթանել ավիափոխադրումները 3 ուղություններով՝ Լոնդոն, Բրյուսել և Երևան։ Երևանյան ուղությունը խիստ կարևոր է նաև այն վրացիների համար, որոնք բնակվում են Ռուսաստանում և վերջին արգելքից հետո Վրաստան ժամանելու հարցում դժվարությունների են բախվել, մեր ռադիոկայանի վրացական ծառայությանն ուղարկած պաշտոնական պարզաբանման մեջ նշել է վրացական ավիացիայի ղեկավարներից մեկը, Վրաստանի օդանավակայանների միավորում ընկերության ղեկավար Գիորգի Չոգովաձեն։ Վրացական ավիաուղիներին շուտափույթ պետական սուբսիդավորում տրամադրելու անհրաժեշտությունը ծագեց հունիսի վերջին Ռուսաստանի նախագահի կողմից կայացված որոշումից հետո, որով հուլիսի 8-ից սկսած Ռուսաստանի և Վրաստանի միջև բոլոր ուղիղ չվերթները դադարեցվեցին անորոշ ժամկետով։ Պաշտոնական Մոսկվայի այս քայլից հետո վրացական ավիաուղիները Հայաստանում գործող գործընկեր ավիաընկերության Արմենիայի միջոցով ռուսաստանցի զբոսաշրջիկների տարածքի տեղափոխման ծրագիր նախաձեռնեցին։ Հիշեցնեմ, որ Արմենիայի հիմնադիրներն են վրացական ավիաուղիների սեփականատերերը, մասնավորաբար Թբիլիսի գործարար Թամաս Գայաշվիլին։ Հունիսի վերջին արդեն Արմենիան Երևան-Մոսկվա թռիչքներ իրականացնելու թույլտվություն ստացավ, մամուլում հայտնված տեղեկությունների համաձայն էլ վրացական ավիաուղիների տրամադրության տակ գտնվող 2 Boeing 737-700-ներից մեկը տեղափոխվեց Զվարթնոց օդանավակայան և վերագրանցվեց Հայաստանի օդանավերի ռեգիստրում։ Վրաստանի ընդդիմադիր և փորձագիտական շրջանակներում, սակայն, կառավարության այս որոշումը մեծ ոգևորություն չի առաջացրել։ Ընդդիմադիրների համոզմամբ կառավարությունն իր այս քայլով երկիրը կապում է ռուսական շուկային։ Ինչու իշխանությունները չեն սուբսիդավորում այլ երկրներից զբոսաշրջիկների ժամանումը Վրաստան, ինչու է նրանց ընտրությունը կանգառել հենց ռուսաստանցիների վրա։ Իշխանություններն անում են ամեն ինչ, որպեսզի մեր երկիրը տնտեսական կախվածության մեջ հայտնվի Ռուսաստանից, իսկ այդ կախվածությունը Մոսկվայի ձեռքում վերածվում է քաղաքական ազդեցության հզոր լծակի, նշել է ազգային միացյալ շարժում կուսակցության պատգամավոր Սալոմե Սամադաշվիլին։ Թբիլիսի տնտեսագետները ևս քննադատում են կառավարության այս որոշումը, պնդելով, թե նման գործողություն կարող են լուրջ բացասական հետևանքներ ունենալ նախ եւ առաջ եվրոպացի գործընկերների հետ հարաբերություններում։
Ցավոք սրտի վրացական կառավարությունն իր այս քայլով նախադեպ է ստեղծում։ Այս քայլով հաղթվում են ավիացիոն ոլորտի եվրոպական կարգավորումները, որոնցով արգելվում է մասնավոր ավիաընկերությանը սուբսիդավորում տրամադրել պետական բյուջեի։ Ունգրուլի ավիակոմպանիա վիզեյարի։ Տեսագետ Գիգա Բեդենեիշվիլիի համոզմամբ այս քայլը ճիշտ չէ նախ եւ առաջ կառավարության որթեգրած սոցիալական քաղաքականության տեսանկյունից։ Քարոբա փուսարտմաշ ყველას թել մոցախլեովას ասես ասեսքուատ։ Կառավարությունը գումարը վերցնում է քաղաքացիներից եւ օժանդակում տնտեսության առանձին վերցված մեկ սեկտորին, որքան էլ զբոսաշրջությունը Վրաստանի համար կարեւոր լինի, ինչու պետք է դրան աջակցելու գործում ներգրավված լինի երկրի ողջ բնակչությունը։ Կառավարության նման միջամտությունները լավ արդյունքի հանգեցնել չեն կարող, պնդում է տնտեսագետը։ Լուրերի այս թողարկման այսքանը։ Ազատության հաջորդ ու հիմնական թողարկումը կարող եք դիտել ժամը 20-ին, մինչ այդ ժամանակ։